Ռադիո հաղորդավարուհի Մաշա Մաթևոսյանին վերջին տարիներին հեռուստադիտողները տեսնում են նաև հեռուստաէկրաններին։ Նա նկարահանվում է Women's Club նախագծում։ Հաղորդավարուհին երբեք էլ աչքի չի ընկել սլացիկ կազմվածքով և մշտապես անկեղծ հոստովանում է, որ իր գերության համար հաճախ են իրեն ծաղրում ու վիրավորում։ Իմ ծննդյան օրը համացանցում գրել էին, քանի կիլո եմ դարձել, ինչին ի պատասխան ես գրեցի ձեր տարիքում դեռ չեն անցել այդ թվերը, դուք դրանք դեռ չգիտեք։ Պետք է ունենալ հումոր, որպեսզի պատասխանես դրանց, այսպես ասած մարդուն ցույց տաս իր տեղը, իր հարցը զրուցնես մեկում, պատմել էր Մաշան։ Վերջինիս խոսքով ինքը պատրաստ է իր գիրության թեմայով հումորներ անել, որոնք չափի մեջ են, սակայն երբեք չի կարող լռել, երբ արդեն վիրավորում են իրեն որպես անհատ։ Սակայն օրերս Մաշան Instagram-ի էջում լուսանկար էր հրապարակել, որում ակնհայտ երևում է, որ հաղորդավարուհին նիհարել է։ Հավելենք նաև, որ տարիներ առաջ Մաշան ամեն ինչ թողել է Մոսկվայում ու եկել է Հայաստան։ Նա միայնակ է մեծացնում իր որդուն, ով ի դեպ 10 տարեկան է։ Հաղորդավարու խոսքով, երբ իր տղան լույս աշխարհ է եկել, ինքն արդեն հասկացել է, որ նրան միայնակ է մեծացնելու։